Բարձր սիրելի հայրենակիցներ, այսօրվա տեսա ուղերձով փորձելու եմ մի գաղափար նույնպես դնել շրջանառության մեջ, ինչպես գիտեք, ինչ ճգնաժամը հասել է Հայաստանի Հանրապետություն, մենք անդադար տարբեր առաջարկներով եւ գաղափարներով հանդես ենք գալիս, որով առաջարկում ենք մեր կառավարությանը, մեր քաղաքացիներին տարատեսակ լուծումներ, որը միտված է բնականաբար այս իրավիճակից դուրս գալու։ Նախ ուզում եմ անդրադառնալ մի քանի հանգամանքների, հետո նոր կներկայացնեմ գաղափարը։ Հանգամանք առաջին։ Տեսեք, այս ընթացքում մեր կողմից բարձրաձայնված տարբեր խնդիրների, լուծումների, ճանապարհները, որ մենք ցույց ենք տալիս, ինչ են մեզ ասում, որ դա պոպուլիզմ է։ Օրինակ ասում ենք, կա փող, պետք է այս փողը այս ձևով բաշխել եւ այս բաշխելու ձևով կարող ավելի լավ լինել, քան ձեր տարբերակը, մեզ ասում են, որ դա պոպուլիզմ է։ Հայաստանը հարուստ երկիր չէ, ինչու եք համատում այս երկրի հետ, ինչու եք համատում այն երկրի հետ։ Եվ ուզում եմ ասել հետևյալը, որ երբ որ մենք Հայաստանը ոչ թե համեմատում ենք, այլ ասում ենք, օրինակ, Միացյալ Նահանգներում, Դանիայում, Հարավային Կորեայում, շատ երկրներում, Գերմանիայում, հա, փորձը ներկայացել եմ մի քանի անգամ Facebook-ում, երբ որ մենք ասում ենք այս երկրներում ՀՆԱ-ի այսքան տոկոսի չափով աջակցություն է տրամադրվում, մեզ ասում են, հա, բայց դրանք հարուստ երկրներ են, ինչի՞ Հայաստանի հետ համատում։ Ժողովուրդ ջան, Հայաստանը չեն համատում։ Այդ երկրներն իրենց ՀՆԱ-ի չափով են աջակցություն տալիս։ Հայաստանը իր ՀՆԱ-ի չափով պետք է տա աջակցություն։ Հիմա պետք է տեսնենք մենք ինչ ունենք, Հայաստանը ինչա արել այս ընթացքում, բայց առաջինը ուզեմ ասել, որ փող կա, սիրելի հայրենակիցներ։ Այդ փողը գանձապետական համապատասխան հաշվի համարին կենտրոնական բանկում դրված է 300 միլիարդ դրամից ավել փող կա։ Փառկաստուն Հայաստանի Հանրապետությունը մտել է այս ճգնաժամի մեջ համապատասխան խնայողություններով, եթե կարելի է այս ձևով ձևակերպել, համապատասխան խնայողություններով ենք մենք մտել 300 միլիարդ դրամից ավել փող կա։ Հիմա գամ նրան, թե մինչև հիմա ինչ ունենք, ինչ է արվել։ Մինչև հիմա հաստատվել են 14 ծրագրեր։ Դուք գիտեք, այս ծրագրերի հետ կապված Լուսավոր Հայաստան Կուսակցության գրասենյակում նաև խորհրդատվություն ենք տրամադրում։ Այսինքն, այնքան բարդ է ծրագրին դիմելը, այնքան բարդ է չափանիշներին համապատասխանելը, որ դա հատուկ կարիք կա խորհրդատվություն անել, բացատրել, պարզաբանել, աջակցել, որ մարդը կարողանա դիմել։ Բայց դրան չեմ ուզում անդրադառնալ։ Ինչ եղել, եղել է, մարտ ամիսը անցավ, ապրիլ ամիսը վերջանում է եւ մենք մտնում ենք մայիս ամիս։ Եվ ըստ էության այն աջակցությունը, որ տրամադրվել է, լավից վատից հիմա ինչ խնդիր որ լուծվել, լուծվել է։ Բայց մեծ հաշվով, եթե մենք նայենք մեր ՀՆԱ-ի տոկոսին համահունչ, թե որքան աջակցություն է մեր պետությունը հայտարարել, որ կարող է տրամադրել, դա մեր ՀՆԱ-ի 1%-ն չի կազմում։ Մնացած մասով մենք ունենք վարկային ինչ-որ ծրագրեր, որ տնտեսվաղները բողոքում են, որ վարկերը չեն կարողանում ստանալ, բազմաթիվ պրոբլեմներ կան, օրինակ ես այնօր ասացի, որ 130 000 դրամ մի անգամ ուշացման պատճառով մի քանի միլիարդ հարկ վճարող ընկերությունը զրկվել է այդ 0%-ով վարկը ստանալու հնարավորությունից։ Բայց ամեն դեպքում մենք հարց ենք բարձրացնում, լավ, ժողովուրդ, մեր ՀՆԱ-ի քանի տոկոսն է մեր կառավարությունը պատրաստ ծախսելու այս ճգնաժամից դուրս գալու համար։ Հիմա տեսեք, ամբողջ աշխարհում ինչ են արել, Միացյալ Նահանգներում թվարկեցի, որոշել են ոչ թե բարդ ինչ-որ երկար բարակ ծրագիր բանանեն, այս ծրագիր ես կետ ես չափորշի չէ ես, այլ որոշել են, որ շատ ամենադյուրին ձևը մարդկանց փող բաժանելն է, որ մարդիկ այս փողով ապրեն, ծախսեն ապրելու համար, վճարեն իրենց կոմունալները, եւ դա տնտեսության մեջ կշարժվի, եւ տնտեսությունը այդ կիսամեռած իրավիճակում կշնչի մի քիչ, մարդիկ էլ ծանր սոցիալական այս հարվածի տակ կարողանան գոյատևել մինչեւ գա հասնեն լավ օրերին։ Այսինքն, արձանագրում ենք, որ ամենալավ փորձը, որ աշխարհում կիրառվելա, մարդկանց տնետուն փող բաժանելն է, ուրիշ տարբերակ չկա, ուրիշ լավ մեթոդ չի եղել։ Այսինքն, այն լուսավոր գլուխները, որ կան Վաշինգտոնում, Բերլինում, մյուս բոլոր մայրաքաղաքներում, այդ լուսավոր գլուխները չեն բարձրացրել կյանքը, ոչ մարդկանց, ոչ էլ իրենց, ընտրել են շատ հեշտ ճանապարհ։ Հիմա ինչ ենք մենք առաջարկում, այսինքն ֆիքսեցին, որ կա փող, պոպուլիզմ չի, կա 300 միլիարդ դրամի կարգի փող։ Մեր պետությունը այս պահին համարյա 30 միլիարդ դրամ էլ չի ծախսել, կամ 30 միլիարդի կարգի փող է ծախսել դեռ, բայց խորը ճգնաժամի մեջ ենք, ընտանիքներ կան, որ խայտառակ սովի են մատնված, վարձով ապրող մարդկանց իրենց վարձով բնակարաններից են դուրս հանում, արտագնա աշխատողները չեն գնացել եւ չեն կարող գնալ սովի են մատնված, որովհետեւ որևէ այլ եկամուտով նրանց ընտանիքները չեն ապրել, գյուղեր, քաղաքներ, հա, չգրանցված աշխատողների օրինակը չբերեմ, բոլորը պարզ է, բոլորս գիտենք, արդեն խոսել ենք այս ամեն ինչի մասին։ Հիմա գաղափարը, գաղափարը հետևյալն է, ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, որ
Նույնպես Հայաստանը գնա այն դյուրին ճանապարհով, որը որ միջազգային հանրությունը տարբեր առաջադեմ երկրներ արդեն գնացել են։ Այսինքն մենք առաջարկում ենք այսօր բոլոր թվերով մենք նայում ենք մոտավորապես 650,000 ընտանիք կա Հայաստանում ապրող։ Այս 650,000 ընտանիքին, որպեսի աջակցություն տրամադրվի, մեր իշխանությունը ինչ ա մտածել։ Մտածել է եկեք թիրախավորենք ովքեր են կարիքավորները եւ նրանց տան, որ հանկարծ որևէ մեկը, որը ունևոր է եւ կարիք չունի, նա չստանա այս գումարները։ Եվ այդ ճանապարհով փորձել են թիրախավորել եւ այնպիսի չափանիշներ են ձևավորել, որ հազարավոր կարիքավորներ դուրս են մնացել ծրագրերից։ Հիմա որպեսզի հազարավոր կարիքավորներ դուրս չմնան ծրագրերից, մենք առաջարկում ենք հակառակ թիրախավորում, այսինքն գնալ բացառման մեթոդով։ Սիրելի պարոն վարչապետ, սիրելի կառավարություն, եկեք որոշենք ում չենք աջակցում։ Դա ավելի հեշտ է, քան որոշենք ում ենք աջակցում, որտեղ մեր պետական ինստիտուտները չունեն վիճակագրություն, բան ոչ իման չի աշխատում այս երկրում։ Եվ ես ինչ այնա ինչ որ մենք ունենք, այսինքն այն որ Վարշավայից ասում էր մենք ժառանգել ենք հայտարարակ ապարատ, հայտարարակ խնդիրներ, այս այդ խնդիրներն է։ Հիմա այդ խնդիրները ո՞նց եք դուք ուզում ճիշտ թիրախավորում անել։ Փորձել եք ճիշտ թիրախավորում անել, արդեն չի ստացվել, այս 14 ծրագրերով չի ստացվել ճիշտ թիրախավորում։ Հիմա եկեք գնանք հակառակ թիրախավորման բացառման մեթոդով։ Պետք չի աջակցել ըստ մեզ, հիմա կարող դուք մի երկու բան էլ դուք ավելացնեք։ Պետք չի աջակցել պետական սեկտորի աշխատողներին, այսինքն ինձ եւ իմ հետ աշխատողներին պետք չի աջակցել։ Այդ սեկտորը հանեցինք։ Պետք չի աջակցեն հանրային ծառայությունների բնագավառի աշխատողներին, այսինքն Գազպրոմում աշխատողներին, ցանցերում աշխատողներին, ովքեր համապատասխան իրենց աշխատավարձերը ստանում են, մեծ կորպորացիաներին էլի հանրային ծառայությունների մոտ, Վիվասելի աշխատողներին, Յուքոմի, չգիտեմ, Բիլայնի, IT սեկտորի, բանկային սեկտորի, այն սեկտորները, որ պարտաճանաչ անգամ տանից օնլայն աշխատում են եւ իրենց աշխատավարձերը ստանում են, այս սեկտորները պետք չի որևէ բանով աջակցել։ Իրենք իրենց աշխատավարձերը ստանում են։ Մոտավորապես 150,000 ընտանիք հանում ենք։ Դա կնում է 500,000 ընտանիք։ Մենք առաջարկում ենք մայիս ամսից, այսինքն ես մի քանի օրվա մեջ արագ ես խնդիրը լուծել, եւ մայիս ամսից որպեսի պարզ որ մայիսի կեսից եթե բացվելու ենք, այսինքն մայիս հունիս դեռ մեզ մոտ հայտարարակ ճգնաժամային ամիսներ են լինելու եւ հետագա ամիսները նույնպես, մենք առաջարկում ենք 100 միլիարդ դրամ նախատեսել, որի 50 միլիարդ դրամը 500,000 ընտանիքներին բաժանվել, այսինքն ամեն ընտանիքին 100,000 դրամ, 50 միլիարդ դրամ, մնացած 50 միլիարդ դրամը Հայաստանում կա, եթե չեմ սխալվում, մոտավորապես 470,000 թոշակառու։ Այսինքն 470,000 թոշակառուի տեղը պետությունը գիտի, այստեղ թիրախավորման գործ չկա, անգիր գիտի տեղը, ամեն ամիս փոխանցում է թոշակը, գնում է հասնում է այս մարդկանց։ 50 միլիարդից մեկ անգամ եւս թոշակ տալ, այսինքն հավելյալ թոշակ տալ բոլոր թոշակառուներին։ Եվ մնացած գումարները, այլ ինտեղ գումարներ են մնում այդ 100 միլիարդից, փորձել ծախսել նաև բազմազավակ ընտանիքների ինչ որ բանով աջակցություն ցուցաբերել։ Այսինքն 100 միլիարդ դրամ մայիս ամսին պետքա ծախսվի, պետքա բաժանվի ժողովրդին։ Ինչու ենք սա ասում, որտեղ 100 միլիարդ բաժանելով ժողովրդին, այս մարդիկ կգնան իրաց կոմունալները կվճարեն, սնունդ կառնեն, տան վարձը կտան, որոշակի խնդիրներ կլուծեն, փողը կգեներացվի տնտեսության մեջ, դրա էլի մեծ մասը հետագալու պետությանը։ Բայց մեր ժողովուրդը կարողանա գոյատևել այս ընթացքում։ Ուրիշ որևէ խուճուշ սոցիալական, սոցիալ-իրավական, չգիտեմ ինչ ծրագրերով ժամանակ չկա, պետք է սա արագանել, մենք չենք կարող մարդկանց աջակցել։ Հետևաբար կրկնում եմ միտքը։ Այն եղած 300 միլիարդ դրամից, որը կա, ցիլի հայնագիստներ, պոպուլիզմ չկա այդ փողը։ 100 միլիարդ դրամ տրամադրել ուղղակիորեն 500,000 ընտանիքներին, ամեն ընտանիքին 100,000 դրամ եւ թոշակառուներին մի հատ թոշակ, հավելյալ թոշակ տալ։ Հիմա հարց առաջանա, բայց նույն ընտանիքում կա թոշակառու, կարող է կա, տվեք ժողովուրդ ջան, տվեք, մի ինգեք բանի հետևից, տվեք, այդ փողը ուրիշտեղ չի գնալու Հայաստանից, Հայաստանում է ծախսվելու, Հայաստանում է գեներացվելու։ Եվ այն փաստարկը, որ կառավարությունը ասում է, որ օրինակ նպաստառուին կամ թոշակառուին ինչի պետք է մենք աջակցենք, այն սկզբնական փուլում էին ասում, սոցիալական ծրագրերի հաստատման ժամանակ, ի՞նչ մենք, որ նպաստառուները ներառված չէին, ինչի պետք է աջակցենք, դա ինքը իր նպաստը ոնց ստանում էր ստանում, ժողովուրդ ջան, ոչ ոք այդ թոշակով չի ապրել, ոչ ոք այդ նպաստով չի ապրել։ Այսինքն թոշակառուն պարզա չէ, թոշակը ստացել է, տղեն էլ Մոսկվա աշխատել է, ասենք չգիտեմ, կաֆել է շարել, փող ա ուղարկել իրար հետ, այդ պետք ու փողը համադրել է, ապրել է։ Հիմա այդ փող ուղարկողը չկա, ինքը մնացել այդ թոշակի հույսին, հետեւաբար պետության դիտարկումը, որ դու քո թոշակը ոնց ստանում ես, այդպես էլ ստանում ես, հետեւաբար պանդեմիան չի ազդեցքով ա, քեզ չեն աջակցելու, սխալ դիտարկում ա։ Հետեւաբար կրկնում եմ, այդ 500,000 ընտանիքին առանց խորանալու թե ով ինչ ոնց բանը, քանի օքին 100,000 դրամ ամեն ընտանիքին, եւ թոշակառուներին կրկնակի թոշակ, այնտեղ էլի գումար ա մնում 100 միլիարդից, այդ գումարն էլ կարելի ա նայել, տեսնել էլի տարբեր ձևերով շատ արագ հասնել մարդկանց։
Այսինքն արձերն փողը մարդկանց տալուց որևէ այլ տարբերակ առաջադեմ աշխարհը չի մտածել եւ չի գտել։ Պարզ է, չէ՞, որ կարող էին նստել, իրենքեր ինչ որ փաթեթներ մշակեին, բարդ բան, սուեսի ինչ բաներ անեն։ Հիմա տարբերակս է։ Հիմա սա մեր առաջարկն է, սա գաղափար է։ Բազմաթիվ հարցեր կա ծակեն, մեխանիզմի բաչի դեմ ինչ բան կներեք։ Հա, իվարա պետական ապարատ կա։ Դա թող մեր պետական ապարատ դրանով կա երկու օրում կարելի է այս գաղափարի մեխանիզմը արագ ներդնել, թե ոնց մարդկանց արագ փողը հասնի։ Մի մասին կարող է քարտերի վրա բանկային փոխանցեն, մի մասին էլ կարող է գնան գյուղեգյուղ տնետում բաժանեն։ Ոնց են թոշակը տանում տնետում բաժանում։ Գնան գյուղեգյուղ տնետում բաժանեն, վերջացնեն։ Եվ այս մեր առաջարկության հետ կապված ես նաև ուզում եմ մենք ունենանք համախոհների, գաղափարի համախոհների։ Դուք կարող եք չլինել ոչ իմ համախոհը, ոչ Լուսավորը, այլ գաղափարի համախոհների, գաղափարի աջակիցների համախմբում։ Դրա համար ինչա պետք անել։ Ովքեր որ համաձայն են այս մեր գաղափարի հետ, 500,000 ընտանիքին, ամեն ընտանիքին 100,000 դրամ, թոշակառուներին կրկնակի թոշակ, հավելյալ մեկ անգամ եւս թոշակ տալ, 100 միլիարդ դրամ, այսինքն ծախսել մայիս ամսին, ովքեր որ համաձայն են այս գաղափարի հետ, ես խնդրում եմ, մեկնաբանություններում գրեք եւ այս ուղերձը, այս տեսաուղերձը տարածեք։ Այն որքան արագ աջակիցների բանակ ձևավորի, այնքան արագ Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի ընկնի հերթական 16, 17, 18, 19, 20 ծրագրեր հաստատելու տարբեր չափորոշիչներով, որոնք արդեն ակնհայտ էին, որ անարդյունավետ են եղել։ Այլ կլինի մի ծրագիր, ծրագիրը կլինի ամեն ընտանիքին տալ 100,000 դրամ, իսկ թոշակառուներին մեկ անգամ հավելյալ թոշակ փոխանցել։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, առողջ եղեք եւ պետք է միասին լոբինգ անենք, որ ժողովրդի կուտակած փողը, այսինքն այդ 300 միլիարդ դրամ ժողովրդի կուտակած փողն է։ Ժողովրդի կուտակած փողը ծախսվի ժողովրդի վրա այս նեղ օրերին, որտեղ սանից նեղ օրեր ես չգիտեմ էլ երբենք մենք ունենալու։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, առողջություն, կհանդիպենք հաջորդ մեր տեսաուղերձներում։